MVF-ն ու հայկական թառը Վաշինգտոնում են։ Շրջագայությունը կսկսեն մայրաքաղաքից։ Նախ արդեն հարազատ դարձած քաղաքում զբոսնելու, մտքերը հավաքելու եւ էներգիան վերականգնելու ժամանակն է։ Նիկոսը 17-ին եկել առաջին անգամ, որտեղ էլի տուրի շրջանակում ենք, ուելի Վաշինգտոնից սկսեցինք, հետո 19-ին ենք եղել Սմիթսոնյան ֆոլկլայթ ֆեստիվալի շրջանակներում, հիմա արդեն մեր 2023-ի տուրն ենք սկսում Վաշինգտոնից։ Գլխավոր երաժշտական երեկոյին ընթարաջ նախ փորձեր, սաունդչեք, վերջին շտկումներ։ MVF բենդի ամերիկյան շրջագայության առաջին կանգառը Վաշինգտոնն է, Քենեդի կենտրոնը։ Այստեղ ամեն տարի 2000-ից ավելի համերգներ են լինում, իսկ հանդիսատեսի թիվը տարեկան անցնում է 2 միլիոնը։ Այսօր Քենեդի կենտրոնում հայկական մոտիվներով ջազը հնչելու։ The goal is for us to invite all kinds of artists in. Մեր նպատակն է այստեղ հրավիրել տարբեր արտիստների եւ հանդիսատեսի։ Մեզ մոտ նվագում են երաժիշտներ ամբողջ աշխարհից։ Հանդիսատեսը սիրում է այդ բազմազանությունը։ Առաջին անգամը չէ, որ գործակցում ենք Center Stage ծրագրի հետ։ Շատ ոգևորված ենք։ Տեսնենք, թե ինչ էներգիա կբերի MVF բենդը այս բեմ։ Center Stage ծրագիրը մշակութային երկխոսության հաջողված հարթակ է, որ գործում է 2012 թվականից։ MVF բենդը ծրագրի 37-րդ մասնակիցն է, Հայաստանի առաջին ներկայացուցիչը։ Working with up to 17 countries so far. Մենք աշխատում ենք 17 երկրների հետ եւ երաժիշտներին բերում ենք Միացյալ Նահանգներ, որպեսզի զգան այս երկրի բազմազանությունը, շփվեն մարդկանց հետ։ Center Stage ծրագիրը մեծապես աջակցում է Միացյալ Նահանգների հանդային դիվանագիտության ջանքերին։ MVF-ի ելույթը սկսվում է լեփ-լեցուն դահլիճում, որոշ մարդիկ ոտքի վրա են մնացել, շատերն էլ Քենեդի կենտրոնի տարբեր կողմերից լսում են երաժշտությունն ու մոտենում դահլիճին, եւ այստեղ նույնիսկ կանգնելու տեղ չի մնում։ Հայկական ժողովրդական երգերի ջազային մշակումներից մինչև հեղինակային գործեր։ Դահլիճը ձայնակցում է, պարում ու պարզապես վայելում Հայաստանից բերված նոր շունչն ու մեղեդիները։ Երաժիշտներն աշխարհում մշակութային դեսպաններ են եւ մեկուսացած չեն հայրենիքի ծանր իրողություններից։ Միքայել Ոսկանյանը հանդիսատեսին պատմում է Արցախում շրջափակման մեջ գտնվող հայերի մասին։ 120,000 Armenians are now under a blockade. 120,000 հայեր այժմ շրջափակման մեջ են Արցախում առանց հումանիտար տարական պայմանների։ Դուք կարող եք աջակցել նրանց միանալով մեզ։ MVF-ի 1 ժամ տևած ելույթից հետո դահլիճը խնդրում է չավարտել համերգը։ MVF Band, Center Stage, Kennedy Center, thank you so much! Համերգից հետո միայն հիացմունքի խոսքեր, լուսանկարներ և նորից հանդիպելու ցանկություն։ I really loved the rhythm. I actually recorded a bunch on my phone. Ինձ շատ դուր եկավ այս ռիթմը։ Հեռախոսով նկարել եմ նրանց կատարումները, ավելի ուշ կլսեմ նաև նրանց ալբոմը։ Խումբը հրաշալի էներգիա ունի։ Շատ մեծ ուրախություն էր մեզ համար ու SCV music շատ չի կաստը։ So շատ ուրախ ենք, որ եկան։ I loved MVF band, Mikhail. Շատ եմ սիրում MVF band-ին։ Mikhail-ը ֆենոմենալ երաժիշտ է։ 4 տարի առաջ, երբ եկել էր Վաշինգտոն, նրա հետ հանդիպելու առիթը մնացել։ Շատ հավանում եմ Targord Zika, սկսել եմ նվագել երկու տարի առաջ, շատ հայկական ցայն ունե։ Great music. Միանալի երաժշտություններ, բոլորի դրամատրությունը միանգամից բարձրացավ։ Այս բեմում հայկական բենդ տեսնելը շատ հուզիչ էր։ Ամերիկյան շրջագայության առաջին ակորդը տպավորիչ էր, 5 քաղաք էլ սպասում են MVF-ի արտիստներին։
Նանե Մանուկյան, Արամ Գրիգորյան, ժամը լրատվական